Պարոն Ամալյան, դուք վերջերս հայտարարել էիք, որ ազգային ճակատը սկսել է ուսումնասիրել, հա, Դավիթ Գալստյանի, այսպես ասած, գործունեությունը զենքի վաճառքի հետ կապված։ Մի փոքր կմանրամասնեք, ինչ է հաջողվել պարզել մինչ այս պահը։ Ես մի փոքր ուղում ասեմ, որ թե Դավիթ Գալստյանը ընդհանրապես Հայաստանում վերջերս շատ հարապակում, որ Հայաստանը ապօրինի զենքերը ծախում Սիրիայի բեկիշներին տարբեր տեղեր, ու դա ոչ թե Գալստյան հիմիկ վայրս դրությամբ, ինչ որ կատարում է հիմա այս վերջ երկու տարվամիջ, այսա ունի ավելի մեծ խորը պատմություն։ Որում է 1990-ական թվականներին, երբ որ արդեն է հեղաշրջումը Ղարաբաղից հետո եղավ մեր մոտ, որում է ինչ է ստացվում, որ մեր բարերարներից մեկը, որին ամենձև փորձեցին սարկել հանցագործ, Արբակ Խաչատրյանին, Արբակը բերում է Հայաստան 6 ինքնաթիռ Boeing 727-ով զենք, մեծ Boeing-ներով զենք է բերում 6 համալոտ, որը կորում է։ Դրանց հետո, որ ինքը որ սկսում է զենքի մասին խոսել, իր նկատմամբ հարուցում են քրեական գործ, ապօրինին նստացնում են, դժբախտություն են մարնամահանում, տան հայաթում, ու սա կապված է նրա հետ, որ շատ հարցեր են տալի, թե զենքի հետ ուր է գնացել։ Մեր մոտ առաջի Էվրասիա վկայակոչումը զենքի արկու վաճառքի սկսել է այդ ժամանակից։ Հետագայում ՄԱԿ-ի կողմից բանաձև արվում էլի այն բանի համար, որ մեր հայկական կողմը զենքի արկու վաճառքով զբաղված աֆրիկական պետություն։ Բոլորս հայտնի է այն հանգամանքը, որ 2000-ականների սկզբերին մեր Դվին ավիակամպանիան սամար ինքնաթիռները ձերբակալվեց Աֆրիկայում այն պատրվակով, որ զենք էին տեղափոխում, ու տենց դա միջև հիմա գալիս է։ Հիմա վերջերս շատ են վկայակոչում Դավիթ Գալստյանի և մնացած անուն, չնայած զենքի վաճառքը մեր մոտ ի սկզբանե եղել է 90-ականների սկզբից։ Ուսումնասիրություն նախնականով պարզվել է, որ մեր Հայաստանի բիոլաբորատորիաների ստեղծման հիմքում եղել է ևս զենքի վաճառքը։ Ամերիկացիները Վիկիլիքսի երբ որ փաստաթղթերն են ուսումնասիրում, այն ինչ որ հրապարակում էր Պետդեպարտամենտի նամակագրությունը, և կա այնտեղ Հայաստանի ու Ամերիկայի Պետդեպարտամենտի միջի նամակագրությունը, հայկական դեսպանատան, Հայաստանում գտնվող Ամերիկայի դեսպանատան, այնտեղ այդ դուրս է գալու հետևալը, որ ժամանակին մեր մոտ ինչ-որ զենք են վաճառել Իրանի Հանրապետությանը, և Իրանի Հանրապետության այդ զենքը Իրաքում կրակել է ամերիկացիների վրա, որով մարտածում է։ Ամերիկացիները այն պատրվակով, որ կերարում են սանկցիաներ Հայաստանի հանդեպ, որտեղ ինքը ըմբարգոն խախտել է զենքի վաճառքի, բայց չկերարելու համար, ոնց որ ասում են, հիմք են դնում, որ բիոլաբորատորիաները պետք է պայմանագիրը ստորագրվի և բացվի։ Եվ մերում գնում են այդ քայլին, զբաղում են ժամանակ։ Այն արտգործնախարարությունը, ՊՆ-ն, այնտեղ շատ մարդկավոր ներքաշված են այդ գործի մեջ, և իրանք այն ժամանակ, երբ որ ուզում էին բացեին, նախնական պայմանավորությունը եղել էր մոտ 5 միլիոն դոլարի, առաջի ոնց ասեմ մուտքը, գումարային, բայց մենք կարողանում ենք դաժե դել փող աշխատել, սարկում են 9 միլիոն։ Նամակագրությունների մեջ կա, ու նամակագրություններն էլ մենք ունենք։ Եվ այդից սկսված մենք փաստորեն ստանում ենք բիո, համ ռազմական զենքի հետ կապված խնդիր, համ բիոյի, երկուսը միանշանակ գնում է Հայաստանը։ Երբ որ ուսումնասիրում ես ռազմական զենքի ոլորտը, պարզվում է, որ դա միայն դա չի։ Եվ հիմա ինչքանը որ բան անեն, միայն պատրոն Դավիթը, ես էլ եմ ասում, ոչ իմ աչքի լույսնա, ոչ մի բաննա։ Բայց պետք է ունենք օբյեկտիվ, որտեղ բացի դրանից էլի մարդ պետք է զբաղվեր դրանով։ Ժամանակին զենքի հետ կապված ես էլ եմ գործ ունեցել 90-ական թվերին, իսկ ներին, մինչև հիմա փաստաթուղթն է, որ ինձ թույլ էին տալի սամանով տեղափոխել 1000-ը, 2000-ը պիստոլետներ, բաներ, բայց այդ փոքր բանով։ Եվ մենք բոլորս լավ կհիշենք,
massivi քրեական գործը աբեկչական, որ ջրմահափորձ էին պատրաստում նախագծել, որի մոտ պատվալում կթել էին ՊԶՌ-ը, այդ զմլավոզդուկտը, այս ինքնաթիռ խփելու սարքը։ Երբ որ դա բան էին արել, պարզվելա, որ ՊՆ-ում դա իրեն ծիրեկատա եւ յաշիկների մեջ փակած պլոմբաս դրվածը բացում են դատարկը, այս միջի ցանը ծախել են։ Հիմա այստեղ սակցել մեկի գլխի վրա ուսախ ջարդել դրատակով մաքրել մնացած պատմությունները, դա ավելի մեծ սխալն է, եթե որ բան ենք անում, օբյեկտիվ գնահատական տանք, կամ ինչի ինչոց է։ Հետո փաստաթղթերը, որ հրապարակվում է, ստորագրություններն է դաժը պրիմիտիվ երևում է, ասմա նիվարուժոնում գլազը, որ դա կեղծիքը։ Ռուսաստանի փաստաթղթերը մեկի վրա համարակալած է, թե նամակները գնում է հանդես օֆիցիալ, համարակալվում է։ Մեկը համարակալած է, այն կեղծիքի վրա համար չկա։ Դեստից արդեն երևում է, որ սա ոչ մաքուր բան է, եւ ֆեյկային պայտերազմ է հիմա սկսվում։ Եվ այս ուղղությամբ մենք ուսումնասիրությունից հետո մեծ մասը հրապարակելու ենք, եւ հաշվառելով մեր կապը իրավունքներից, առաջինը էքսկլյուզիվ տալու եմ ես իրավունքին, բայց այն հանգամանքը, որ ստեղ կա երկու կառույցի սերտ համագործակցություն, դա բիոլաբորատորիաների եւ զենքի արխիվաճարկի, դա միանշանակ է։ Եվ դրա հետ մեկտեղ էլ շարունակեմ այն հանգամանքը, որ ցանկացած զենքի վաճարկ, որը կատարվում է մինչ պետական մակարդակով, ամերիկական կառույցները տեղյակ են, ՄԱԿ-ը տեղյակ կա։ Կարող է որոշ բաներ Ռուսաստանը տեղյակ չլինի, բայց դեռ չեմ կարծում, թե գերհզոր պետությունները ցանկացած զենքի վաճարկի հետ կապված տեղյակ են։ Եվ ժամանակին Պարաշենկոյի հիմնարկներ ակտիվորեն զբաղվում են դա, եւ Դավիթ Գալուստյանը գուցե եւ համագործակցել ինքը միջնորդ է։ Բիզնեսի մեջ միջնորդ է, դա բան չի։ Անդեց է կալում, անդեց ծախմավ, Հայաստանի դրա օգուտը չկա, թեմ որ եթե հիմնարկը գրանցված Հայաստանում, Հայաստանի բյուջեն փողն է կարլի։ Պարոն Ամարյան, միամտություն կլինի կարծել, որ իշխանությունները այս ամենից տեղյակ չեն, ինչ մակարդակով և ում միջոցով է արվում այս։ Սկսած 1990 թվականից մեր իշխանությունները բոլորը լավ տեղյակ են եղել, որտեղ առանց իրանց տեղյակ լինելու սահմանավորշուն բան չէր կարող անցնել։ Բայց մի բան է, որ դրանով զբաղվել են տարբեր մարդիկ տարբեր ոլորտով։ Դաժե Վիկտոր Բուտը, որ ժամանակին համարում էր աշխարհի ամենաուժեղ զենքի վաճառողը, ինքը հաճախ է եղել Հայաստանում, եւ դաժե այն իր գիրքը, որ հրապարակել են իր բռնվելուց հետո, այնտեղ գրքի մեջ կար հայկական պասպորտի նկարը, էջերը, որտեղ հայկական շտամպն է օդանավակայանի, որ ինքը մտել է Հայաստան, բայց դուրս գալու դեր չկար։ Դες հավատացեք, զենքի վաճառքը այնպես բիզնես է։ Աշխարհում համարում է ինչն է ամենաուժեղ բիզնեսը, զենքի վաճառքն է, թմրանյութն է, կանանց վաճառքն է եւ մարդու մարմինների։ Իսկ որպես հանցագործություն դա գնում է եւ հարկերը խուսափում է։ Դա ամենամեծ հզոր հիվանդանա խնդիրներն է։ Մենք կանք եւ նարկոտրաֆիկի մեջ, կանանցի տրավքի մեջ ու կանք զենքի տրավքի մեջ։ Հիմա էլ մի հատ է բիոլաբորատորիա։ Մեր մոտ բացի այն բիոլաբորատորիայից, որ ասում են 8 հատ ստեղ գործում, մեր մոտ էլ կան, որ գործում են։ Նախնականով ըստ ամերիկական բաների, տվյալների մոտարապես մի 27 կառույց կա Հայաստանում գործող։ Եվ մի կառույց է կա, որ ոչ մի տեղ ֆիքսված չի, դա Արամյանց կենտրոնը։ ՆԱՏՕ-ի պրես ռելիզի մեջ 2016 թվականին, երբ որ Վրաստանի բիոլաբորատորիայում Լուգարայի ուտեչկա էր լինում եւ մարդիկ վարակվում են, վարակվում են նաեւ 6 ֆիլիպինցի, 2-ը մահանում են տեղում, այն 4-ին գաղտնի բերում են Հայաստան ու տեղավորում են Արամյանց կենտրոնում։ Դոյս մեր մոտ քաղաքի կենտրոնում հիվանդանոցում, որը պատրաստված չի ինֆեկցիոն հիվանդ ընդունելու համար, ունա այսօրվա դրությամբ այդ հիվանդանոցում պահել են 4 հոգու, որոնք ինչքան գիտեմ մահացել են, հետո դակաղներով տարել են, բայց այնտեղ համարվում որ Վրաստանից իրենք դուրս են եկել, մահացած չեն եղել դրանով, դա թաքցնելու համար։ Բայց որ մեր
Հայաստանը եղել է մեծ պրոբլեմի տակ, որ հնարավոր է եւ Հայաստանում դա վարակը տարածվեր ամբողջ Հայաստանով։ Մանավանդ Արամյանց կենտրոնը եւ երրորդ հիվանդանոցը, որը գտնվում է Պրոշյանի վրա, կողքի ինչն է Լեչկա Միսյանը, կողքը նախաբանի նախագահական դաչեքն է եղել ժամանակ, մարդաշատ է քաղաքի կենտրոնը, պատկերացնես, որ եթե ինֆեկցիան տարածվեր, ինչ կլիներ։ Իսկ եթե չի տարածվեր, մեր հիվանդանոցը մի մասը հատուկ պատրաստված է, հետո Արամյանցով է այդ հիվանդանոցը, Վրաստանում է կա Արամյանց կենտրոն, Վրաստանի Արամյանց կենտրոնն է սա առը, այդ հիվանդանոցը իրանք են առը, որտե պարտքերի տակ են եղել, հիվանդանոցը առել են։ Եվ հիմա այս ռոզեն պիտի հիվանդանոցներ կապվում, պետք է լինի հատուկ ուշադրություն, ինչ կա այնտեղ, ինչ եմ գտնում այդ շենքի մեջ։ Ես էլ եմ ասում, ես ՆԱՏՕ-ի պրես ռելիզն եմ ասում, որը կարամ տրամադրեմ ձեզ հիմա, եթե հանրություն կա, տամ խնդրեմ բանարեք։ Պարոն Ամարյան, ամեն դեպքում անուններ են, հա, մարդիկ այսօր հնչեցնում, նույն այդ ռազմական, ռազմամթերք գնելու կեղծ այդ ամեն ինչի հետ, Դավիթ Տոնոյան և այլն, կանոններ դուք կասեք, ու միջոցով է այս ամենը իրականացվում։ Ուրեմն ես ասեմ, որ ՊՆ-ի մատակարարման վարչությունը միանշանակ խառնված է, կատարող, Դավիթ Տոնոյան Գալստյանը կատարող, հես միջնորդն է, նա բերում է, նա բան անում, դրս հետ իր խնդիրի բանը չկա։ Ստեգանմա եւ այն, որ սա վերադասի կողմից կարող հանձնարված լինի, որտեղ միջի վերադասը չլինի, թե զենքի վաճառք չի կարա գնա, այն այդ քանակությամբ այդ բաներով, բայց ամեն մի պայմանագրի տակ կա ռեալ աշխատանք, ռեալ մարդիկ, որոնք աշխատել են եւ բերել են, ստացել են, որ ունենք զեկույցը, Հայաստան-Ադրբեջան զենքի առկայությունները, ուսումնասիրություն, որ կատարվել է ադրբեջանցիների կողմից ժամանակին, եւ այդ բաներով նայում ես, ու նայում ես, օրինակ վերջի մեր պատերազմի ցավոք, ասեմ, դաժան ավարտի հետևանքով, որ ավարտվեց, երբ որ դա նայում ես, ուրեմն ստացվում է, որ Ադրբեջանի մոտ ավելի շատ ձենք եղել, քան զեկույցումը գրած, եւ նույնը պարզա Հայաստանում պետք է լիներ, որտեղ մենք պատերազմական իրավիճակում գտնվող պետություն ենք և պետք է ամեն ձևի կողքից բերենք զենքի վաճառքը, ուրեմն կարգավորում է դա, որ պաշտպանողական զենք պետք է գնենք, բայց ոչ հարձակողական, իսկ մեր մոտ մենք չենք արտադրում հարձակողական զենքը, մերը պետք է լինի պաշտպանողական, բայց պաշտպանողական զենքով պատերազմ չես տանի, ուրեմն ստեղից ինչ է ստացվում, որ պետք է լինի և ճանապարհները, որ զենքը գա ոչ օրինական ձևով Հայաստան ազնի, իսկ դրագները արդեն ուրիշ գներական են, ինչ-որ զավածկոյ գործարանային գների հետ կապված խնդիրներ ելնում, ու դա բերվել է ոչ թե միայն ասենք թե Ռուսաստանից, Ադրբեջանի զենքերը երբ որ նայում ենք, Ռուսաստանից շատ քիչ քանակությամբ զենք կա, հիմնական իր զենքերը գնում է Իսրայել, Թուրքիա, Բելարուսիա և տարբեր այլ պետություններ, նույնել Հայաստանն է, տարբեր պետություններից, նախկին արևելյան Եվրոպայի պետություններից գնված զենքերը, որոնք հին են իրար բանով, բերել են, մոդիֆիկացիան արել են, մոդեռնիզացիան արել են, մտցրել են ծառայության մեջ, սա է եղել խնդիրը, և ստե հիմա որ երբ ասում են, այսքան գումար է եկել, այսքան բան արել, այսքան մեջ է կերել են, դա երկրորդ հարցն է, հետո Պանցերի գինը, չգիտես ինչի, դա մին 8 միլիոն, երբ որ Պանցերի գինը 15 միլիոն անոց է, մի Պանցեր եթե առնում էին 15, մերում դուրս են գրել 16 միլիոնի չափ, ինչ որ ես վերջերի բաներով, բայց ես դրա մասին հլա չեմ բաները, չենք ասես, մենք հլա գալիս ենք 900-ական թվերից, 1990-ական թվերից, Խաչատրյան Արբակի բերած զենքերի բանից ենք գալի, Արբակը հիմա Հայաստանում է գտնվում, և շատ նյութեր կա, որ մենք իրանից խնդրել ենք և կստանանք հույսով, այդ զենքերի պատմությունը բանը, 6-ը մեծ սամալոտ ինքնաթիռ Բոինգը, ու այդ Բոինգի զենքերը կորել է, ուր է այդ Բոինգի միջի զենքերը, ուր են, հա, ՄՎԴ-ն ազգային անվտանգությունը միանշանակ խառնված է եղել, որտեղ զենքերը, որ բերում են, իր հսկողությունը իրանք իրականացրել են,
ու հիմա էլ այդ երկու պետական հիմնարկը իրականացում հսկողությունը, բանան այս իրականացում հսկողությունը։ Բիոլաբորատորիաները չգիտես ինչի կցել են այնի վրա, բայց սրանք սա հսկողություն իրականացվող կառույցներ են, և գործընթացը նույն ձևի հսկվում է, սա է խնդիրը։ Եվ հույսով եմ, որ մենք մոտավորապես մի 2-3 ամսվա մեջ, դա չեմ կարծում ավելի շատ գնա, որովհետև բիոլաբորատորիան մեր մոտ տվեց 2 ամիս ուսումնասիրությունը, 80 էջանոց մենք տեղական պատրաստենք։ Եվ հիմա եթե սա էլ բան եղավ, նախնականով ուղղակի մեծ ծավալ է։ Ով է մեղավոր սրա և ոնց եք տեսնում ելքը, հա, ի վերջո ինչ պիտի անենք։ Ապյող պետք է նայենք ինչ ինչոց է, բիոլաբորատորիաները պետք է փակի, որտեվ դա մեր տակը բոմբա։ Մեր ղեկավարությունը պատերազմական իրավիճակում որոշել էին ռմբակոծել Բարդա քաղաքը, բայց որշոք չի կարողաց հասկանա, որ Բարդայում է բիոլաբորատորիաներից մեկն է։ Մեր Արցախը այս շրջապատված այղը բիոլաբորատորիայով, Գյոգյոլը, Բարդա, Իմիշլի, Սարդերաբադ։ Դոս այդ 4 քաղաքը մեր Արցախի սահմանը այսինքն շրջապատած էր։ Իսկ Բարդան մերոնք դեռ ռմբակոծում էին։ Պատկերացնում եք, եթե ռմբակոծեն լաբորատորիան ու ճիշտեն գնար։ Հա, Ադրբեջանի մասը կգնար, բայց մենք էլ կտուժեինք։ Ինֆեկցիան որ գնաց, գնաց։ Ինչ գիտես, ոնց է գնալու։ Մի բանն է, որ ինֆեկցիաներն է գնալու, ու դրա կանգնացնելը շատ դժվար կներ, որտեղ մենք այս վարությամբ ունենք կորոնավիրուս, մենք ունենք Հայաստանում այդքան բիոլաբորատորիա, ու իրենք զբաղվում են կորոնավիրուսներով, որտեղ բոլոր լաբորատորիաները, որ իրենք բացել են Ռուսաստանի շրջակայքում, բոլորի մոտ եղել է կորոնավիրուսի զբաղվելու խնդիրը, դոյս աշխատանքներից մեկը, ու չգիտես ինչ է, կորոնավիրուսը մեր մոտ զարգանում է։ Մեր մոտ հիմա գալիս է օրեկան 1400-ից մինչև 2500 դեպք, իսկ միաթարց լաբորատորիաները ինչ են անում այդ, ինչով են զբաղված։ Դե կորոնավիրուսից ավելի շատ մարդ զոհվեց, քան պատերազմ։ Դե շատ հարցեր է գալի, շատ հարցեր է գալի, 16 թվին մարդ է մահանում մեր մասնագետներից մեկը, երբ որ արդեն բացում են լաբորատորիաները, գալիս է ուրիշ մարդ լաբորատորիա ղեկավար, որը անցնում է ուսումը ամերիկական ռազմական հետախուզության կենտրոններից մեկում, բիոլաբորատորիա ռազմական նշանակություն ունեցող բիոլաբորատորիաների հետ կապված, գալիս է դառնում է տնօրեն ըստե ինֆեկցիոն հիվանդանոցում, ինքը սկսում է ղեկավարել, ուստեղ այստեղ բացահայտում է, հետո ինչի մեր մոտ կորոնավիրուսը, եթե մեր մոտ հատուկ հիվանդանոցը պատրաստված է, առաջի ուծի իջքին բժիշկների նկատմամբ գնաց հենց այդ հիվանդանոցում, դոյս կարող է դա արդեն արհեստական ստեղից է տարածում գնաց է, ոչ թե դրսից, որտեղ իտալական շտամպը մեր հետ կապ չուներ, ոչ է պարսկականը մեր վիրուսի հետ հեչ կապ չեն ունեցել, դոյս դա լիքը հարցեր կա, որ պետք է բանանեն, ուսումնասիրվի, պատասխան տրվի։ Հիմա այդ ուսում, որ քան որ Ղարաբաղի հարցը ժամանակավոր հլա դադարը լինելու, մինչև այս հլա մարսենք, դրա հետ գոնե կարողանան ուսումնասիրեն այս խնդիրները և կարողանան հստակ տեղեկատվությունը տրամադրեն, ու դաժե ժողովրդին տրամադրելն է այնքան չէ, ինչքան որ իրանք քալեր անեն, որ ազգը չվերանա, որտեղ ազգի համար առաջի մեծ թույնը դա վիրուսն է, իսկ զենքի հետ կապված զենքի ազատ շրջանառությունը գնաց, որտեղ ահագին մարդիկ Ղարաբաղից զենք են բերում Հայաստան արդեն, և այդ զենքը չի ֆիքսված ողջունից դուրս է։ Պարոն Ամարյան, այս գործընթացները տեղի ունենում իշխանության թիկունքում, թե իշխանության հետ միասին։ Եվ նենց, և նենց, չնայած այդ վերջի բանը, որ ասում են, որ մերոնք Սիրիայի բաներին ծախել են, ես չի ասի, որ կոնկրետ Սիրիայի ահաբեկիչներին է ծախված, եթե ուշադր ուսումնասիրվի ամբողջ պատմությունը, դա այնքան բաներ է դուրս գալի, բայց սաղ բարդել մի մարդու վրա, որով նպատակը թաքցնել են մնացածը, ես դա չեմ համարում, դա ճիշտ է,
պետք է պարզել, պարզել եւ բոլորը եթե օրենքի խախտում են արը, պետք է պատժվեն համապատասխան օրենքի խստությամբ։ Եվ առաջները չմոռանալ, որ ստե վտանգը ժողովրդն է։ Ժողովրդի համար հանուն նրա, որ ծանրությունով է տված, որ եւ իշխանությունը եւ ղեկավարությունը հառանտ են, երաշխավոր են մեր ծանրությամբ նշված մարդու իրավունքներին, դա միանշանակ պետք է արվի եւ պետք է արվի արագ։ Սա է հիմնական խնդիրը։ Կարծում եք պատերազմում պարտվելու հետևանքը նաեւ այն էր, որ այն զենքերը, որոնք մեզ պետք էին, ըստ էության ստացվեց այնպես, որ չկան, միշտեր պիտի լինեին։ Ну я ще можем ем банерин асем, որ ժամանակին խոսացվել է, բայց դրան էլ просто օթից ասեկոսները հետևանքով են խոսացվել։ Սա խնդրին ասեմ, որ Su-30-ները մեզ պետք չեն եղել։ Ինչ պետք ունի համալրատը, միայն ձևական, որ ցուստան օրնենք, եթե դրան չկարում օգտագործեն, քանի անգամ թռան։ Ոչ։ Քանի անգամ օգտագործվեց C-300-ները։ Կամ Իսկանդերները։ Դե Իսկանդերն ասում են մի անգամ օգտագործվել է, բայց ուր է խփել, չգիտեն։ Ուրը ասի չեն իմանում, չեմ անընկալ միջև, Կասպիցովի խորքերում անընկալ։ Դե ես մենք պետք էր այն զենքերը, որ իսկրադության պաշտպանն է։ Հակա, օթայինը, պանցիրները, եւ էլ Սմերչերը, պանցիրները, այն նրանք, որ մեզ պետք էին, որտեղ հիմիկվա պոզիցիոն պատերազմների մեջ դա հիմնականում արտիլերիան է, դարամբակոցներն է, դա սամալյոտներն է։ Մերոնք պատրաստ չէին անօթաչուներին։ Մենք արտադրում էինք կորոզիվ անօթաչու, ուր են դրանք։ Մենք շատ բան պետք է ունենայինք, չկա դրանք, ուր են։ Այդ դրանք պետք է հետազոտվի, պետք է բանեն պոլնեսյում հատ ուսումնասիրվի։ Ներսում թեկուս իրանց համար, որ աջորդ անգամ նույն սխալը չկրկնվի, սա է մեր խնդիրը։ Եթե կրկնվեց նույն սխալը, մենք պրոսը մյուս անգամ կարող Հայաստանը չունենանք։ Այս վերջի բաներով անընդհատ տեղաններ են հրապարակում են սպասատղթերին, որ մի բան ասեմ, հստակ դա կամ ներսից են հոսքը տալի սպասատղթերի, որտեվ Ну, կողնակի մարդը չի կարա մտնի այդ փաստաթղթերը ստանի, դա համ ծառայական գաղտնիք է, համ պետական գաղտնիք է, ոչ թե կոմերցիոն, այ ծառայական ու պետական։ Իսկ եթե այդ գաղտնիքները փաստաթղթերը հանում են ու հրապարակում են, ուրեմն դա նշանակում է, որ լրտեսը մինչև հիմա նստած է։ Մենք ցավոք լրտեսական խմբավորումները, որ ունենք Հայաստանում, ադրբեջանական եւ թուրքական կողմի, այդ թվում եւ ամերիկյան կողմն է, ցավոք շատ-շատ են։ Ես Facebook-ի իմ պրոֆիլում մոտավորապես մի 40 հոգու մենակ ԿՎ-ի, Ամերիկայի ԿՎ-ի հետախուզների տվյալներն եմ տպել, նկարներով, աներով։ Որևէ արձագանք եղավ իրավապահների կողմից։ Ոչ մի բան։ Պարսկաստանը գալիս է Հայաստանում օպերատիվ գործողությունները կատարում առանց մեր ԱԱԾ-ին տեղեկպայելու։ Հետևում են ամերիկացիներին ու իրանց մոտ ծելեով ցույց են տալի, ոնց են Հայաստանում, Վերնիսաժում, Կասկադում նկարանում են ամերիկացիներին, հանդիպումները պարսիկների հետ, ոչ մի ձեն չկա։ Ոշոք չի հետարքում, որ մեր կրոնական կարուսները, աղանդավորական կարուսները Թուրքիայում ունեն մասնաճյուղեր, կներից քրիստոնյական եկեղեցի մուսուլմանական պետությամբ մասնաճյուղը ինչ է անում։ Աստծո խոսքը տամ մուսուլմաններին, այնենց էտ իրենց Աստծո խոսքը մի տեղը բան անում, որ վերջում դուրսը չեն գա։ Ու ինչ կապ ունեն, ասեն, կրոնական կարուսը ադրբեջանի կարուսի հետ, որ կապը պահում են թուրքականի հետ։ Ու դա ոչ միայն ասենք թե բանը, եվրոպական խարիզմատիկ եկեղեցիներն են։ Եվ կա մի հատն էլ, որ բանը խարիզմատիկ չի, իրանք իրան չեն ընդունում այդ մորմոնները, նրանք էլ ունեն մասնաճյուղ։ Մեր վերլուծաբաներից մեկը Ամերիկայի քաղաքացին, ինքը հանդիսամա ԿՎ-ի ակտիվ աշխատակից և Թուրքիայում Newsweek ամսագրի կալունքի ոնց արել։ Սյունակ։ Սյունակի ղեկավարն է քաղաքական վերլուծության։
Եվ մեկը չի հարցում, «Արա, բայց այդ որտե՞ղ ես ես»։ Դրա մասին Իգոր Օրմացիկի Գերմանիայանը գրում էր 2006-ին, որ Ամերիկայի հետախուզության աշխատողը 10,000 ԱՄՆ դոլար էր տվել մեր Իրանիսկայի ինստիտուտի աշխատողներից մեկին, որ նա ինֆորմացիա հանեն դեպի դա։ Ու մարդը մերժել էր այդ ինժեները գրի գրածով։ Բայց դեռ արտագանքներ չեղավ, թերթի մեջ գողոցի մեջ տպվեց ու պրծավ։ Հոտվածի անուն էլ կարամ դաժ ասեմ, աստարորշնը էթնիչսկի շպիանոշ, 2006 թիվ։ Հայտե պրխոհամ ես, ընդե ծարույի ու կանանչ բերիտների բազայի ինստրուկտորը դասախոսը, ինքե իմ աստեյա, եկավ, զբաղում էր մեր ուժային կարուսների համակարգչային անվտանգության ոլորտով, կներեք, ծարուն մեր մոտ համակարգչային անվտանգության ոլորտով, թե սաղ բազան ինչ որ ունենք տվել ենք իրանց, բա դրա մասինով պետք է խոսեր։ Մենք ունեցել ենք ստեպ բանկ արտասահմանյան, որը կապա ունեցել թուրքական հետ եւ իրանց հետ ակտիվ համագործակցել է։ Դոյս դա է մի լրտեսության պրոցեսը։ Մենք է մեր լրտեսական խմբավորումները, որը տարբեր ոլորտում են աշխատը, պետական եւ ոչ պետական, ռազմական եւ ոչ ռազմական, բայց իշխանական, նախարարական, կառավարական օղակներում են եղել։ Դրանց մասին բա ինչ պետք է անենք։ Մեր պարտերազմը դատապարտված էր ի սկզբանե պարտության, որտեղ դավաճանությունը շատ է եղել։ Դե 90-ականներին էլ կար այդ դավաճանությունը, բայց հաղթեցինք։ 90-ականներին, բայց այդքան չէր։ Հիմա մեկի նախնական թիվն են ասում, դաժե մարդ սարսափում է այդ թիվի մասին խոսա։ Տիպը, որ մեկին 40 միլիոն դոլար են տվել մեր ռազմակետերը ցուստակ քարտեզների համար, պատկերացնու՞մ ես դա ինչ թվեր է։ Պարոն Ամարյան, բայց մինչև այս պահը որևէ քրեական գործ չկա, հա, հարուցված, որևէ դատապարտյալ չկա դավաճանության հոդվածով։ Այդ դավաճանության խնդիրները մի քիչ գաղտնի է եւ դա հրապարակում միայն այն ժամանակ, երբ որ գործը գնա դատարան։ Մինչև դատարան գնալը դրա մասին դեռ չեն խոսա, դա սա նրա անդրադառնալու է պրոցեսը։ Եվ 90-ականների պատերազմից հետո աղանդավորները գլուխ բարձրացրեցին, հա, շատ ակտիվորեն։ Հիմա ինչ իրավիճակ է եւ ինչ սпасել։ Չէ, աղանդավորները հիմա ակտիվ իրենց համար ազատ գործում են։ Ավելի ազատ, քան նախկինում։ Մենք պետք է առաջնորդ մի հատ մաքրել մեր օղակները, մեր աշխատողներին։ Նրանք, որ անցել են արտասահմանում ուսումնական process-ներ, մանավանդ ռազմական բազաներում արտասահմանի, պետք է դրանց ընկատմամբ հատուկ ուշադրություն միաձևավորեն, միացտուկեին բոլորին, նոր թույլ տան, որ նրանք դառնան ղեկավարներ ռազմական ուժային կառույցներում։ Մեր մոտ դա չկա։ Սորոսական կառույցը ի սկզբանե բոլորը լավ տեղյակ են եղել, որ նա զբաղվում է հատուկ ամերիկական ծրագրերով, քայքայման պրոցեսով, բայց չգիտես, մեր մոտ դա բան է եղել։ Ոշոք չի բանանում, որ մորմոները իսկզբանե իրանց կադրերին ուղարկում են ուժային հատուկ ծառայություններ աշխատելու Ամերիկայի, ՆԱՏՕ-ի տարբեր պետությունների, որտեղ իրանք շատ լավ տիրապետում են լեզուները։ Դրա մասին է խոսքը։ Մեր խարիզմատիկ եկեղեցիները, չգիտես, ակտիվ տարբեր մուսուլմանական պետություններում իրանց գործերն են ցույց տալու։ Մենք ունենք ևս մի կառույց 7-րդ օրվա ադվենտիստները, որ ունեմ բարեգործական կառույց ԱԴՌԱ, որը ժամանակին ՖՍՊ-ի զեկույցով ֆինանսավորել է չեչենական գրոհայիններին, աջակցել է, ֆինանսավորել է։ Նույն ԱԴՌԱ-ն հիմա համ Հայաստանում աշխատում, համ Ադրբեջանում։ Հարցը, բա դրան խի՞ չեն ուշադրություն դարձրել։ Մենք հիմա բան ենք անում, որ պատերազմը, պատերազմը, կներես, եթե ի սկզբանե դավաճանությունը եղել է ու ծախել են սաղ տեղերը, մեր տղաների զոհերը, սաղ իսուր է եղել։ Մեր տղերքը լավ կռվել են, ու ես էլ եմ ասում, ամբողջ աշխարհն ընդունում, որ մեր արտիլերիստները, ռետանայինը, ամենաուժեղն է համարվել, այնքան դիպուկ են խփել, բայց իրանց ձեռը բան չի եղել, որտեղ
Baykatarları tegum xapelin sağın. O xapelin en sonra sağ raşotu var ya gınatı tek tegum. Tomek ega gına metamori. Yev gorisi sarnaranları. Nayın diakneri inç vicakum. Saya xantiri. E davacanությունը պետք է շատ թանկնստ իրենց վրա։ Եվ ոչ թե մարսեն ու գնան։ Սա է նախնական իմ ասածը։ Մնացածը արդեն վերջնական արդյունքում կլինի։ Շնորհակալություն։